ես դուք դիտում եք Arm Comedy Շինանյութա Պահեստային հաղորդումը։ Դուք դիտում եք այս հաղորդումը, որովհետև ուզում եք ապրել ավելի լավ ու երջանիկ։ Այսօրվա հաղորդման մեջ կլինի այն ամենը, ինչ պետք է ձեզ երջանիկ լինելու համար։ Իսկ վերջում նույնիսկ կլինի վիդեո բոց, կլինի բախ, բախ։ Դիտեք այսօրվանի մեջ։ Կառավարությունը խոստանում է լրջով պայքարել կոռուպցիա և մենաշնորների դեմ։ Դրոշային սկանդալներ Եվրատեսիլի ընթացքում։ Վիդեոմունատների նոր շարք նաև Իվետ Ամուկուչյանից։ Կարլը ստուգում է, որքանով է Հայաստանը պատրաստ Եվրո ռևիզորների այցին։ Եվ այսպես կառավարության վերջին նիստում տեղի ունեցավ այն, ինչի մասին երազում էինք մենք արդեն վաղուց։ Այն, ինչի մասին մեր փոքրիկ, բայց գեղեցիկ հաղորդումը ահազանգում էր վաղուց։ Այն, մի խոսքով, ահագին մեր սրտով էր վերջին կառավարության նիստը։ Այո, Սերգեյ, նույնիսկ երկու անգամ արտասվեց ընթացքում։ Այդ պետք չէ, հետաքրքիր չի մարդկանց, այդքան էլ չի արտասվել։ Քառորիա պատերազմը կառավարությանը ստիպեց վերաիմաստավորել կատարած աշխատանքը։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը անդրադարձավ Հանրապետության նախագահի փետրվարի 12-ի ելույթին։ Արդյոք մենք զարգանում ենք, արդյոք պայքարում ենք կոռուպցիայի դեմ, արդյոք ունենք մարդունակ բանակ։ Պատասխանը այո։ Բայց սա դեռ ամենը չէ։ Եվ սա դեռ ամենը չէ։ Ոչ, հերիք չի, արդեն ամեն ինչ բավարար արվում, հլը մի հատ էլ, մի խոսքով ես չասեմ, էլի, ես չասեմ։ Բավ ասի։ Բայց արդյոք այդ ամենը բավարար է, որպեսզի մենք դիմակայենք նորանոր մարտահրավերների։ Կարծում եմ բոլորի կարծիքը կարդայտեմ, եթե ասեմ ոչ։ Ու այստեղ պարզվեց, որ կառավարությունը պատրաստվում է իրականացնել Arm Comedy-ի դեռ 2014 թվականին առաջարկված բարեփոխումների փաթեթը։ Այո, բարեկամներ, ինչպես հիշում եք, մենք առաջարկում ենք ավելի արդյունավետ աշխատել, ոչ թե ռեսուրսների վրա հիմնվել։ Կես բար ասացինք 2014-ին, կառավարությունը միանգամից արեց։ 2 տարի է չանցավ։ Հովիկ Աբրահամյանը համոզված է, որ երկրում ռեսուրսների պակասը կարող է փոխհատուցվել արդյունավետ մոդելներ կիրառելու և դրանք իրականացնելու արագությամբ։ Սիրեցի, իսկ ափր-ցփր ծախսերը կկրճատվեն։ Նաև կառավարությունը երբեք ափր-ցփր ծախսեր չի արել, միայն կարևորի վրա է ծախսել, բայց հա դրանք է կկրճատվեն։ Պետք է անցնել խնայողության առավել խիստ ռեժիմի, կրճատել գործողումները, ներկայացուցչական ծախսերը, վերանորոգումներն ու ծառայողական մեքենաները։ Այսինքն պաշտոնյա լինելու ամբողջ кайֆը դուրս է գալիս։ Մարդիկ էլ չեն ձգտի լինել պաշտոնյա։ Լավ, գոնե ծառայողական մեքենաներին խնդրում եմ մի կպեկ, ես կմեռնեմ, եթե նախարարները 40,000-ից մեքենայով չփրփրան, ես ուղղակի չգիտեմ, ես կմեռնեմ։ Չգի, որոշել ենք, որ կրճատելու ենք։ Չէ, ուրեմն կրճատում եք, միչև էլ վերջացրու։ Բայց ես խնդրում եմ, ես խնդրում եմ։ Խնդրում եմ, այնքան էս խնդրելու, պետական ապարատն էլ կոմպակտ ենք դարձնելու։ Ոչ, պետական կառավարման ապարատը պետք է դառնա ավելի կոմպակտ։ Ահ, իսկ դու սիրում ես պաշտոնյաների բազմազանությունը։ Այո, նորեկ ինձ դուր էր գալիս, որ շատ են, ինչի՞։ Այդ էլ ենք կրճատելու։ Դա իհարկե մեկ օրվա խնդիր չէ, սակայն մենք օպտիմալացման նպատակով պետք է մինչև 2018 թվականի բյուջետային քննարկումների մեկնարկը ունենանք մանրամասը վերլուծություն։ Խոսքը ոչ միայն նախարարությունների աշխատակազմերի մասին է, այլ նաև տարբեր պուագների, ծիգերի, առընթեր մարմինների, առանձնացված ստորաբաժանումների։ Դե եթե պետքա, պետքա։ Հա, բայց լավ բան են անում։ Ես ասի վատ բան են անում, Նարեկ։ Չէ, ես ասի վատ բան են անում։ Անընդհատ նվնվում ես, լացում ես, բան ես անում։ Այդ երջանկության արդյունքներ են, երջանկության արդյունքներ։ Դե շարունակենք լացացնել այս տողուն։ Երջանկության արդյունքները։ Արդյունքները։ Արդյունքները, արդյունքները, հա, արդյունքները։ Կոռուպցիայի դեմ պայքարում եւս ըստ վարչապետի կա արագ եւ շոշափելի արդյունքներ գրանցելու հնարավորություն։ Առաջինը, կոռուպցիոն երևույթները ըստ մարմինների պետք է դառնան առանձին չափան առարկա, այդ թվում սոցիոլոգական հարցումների միջոցով։ Թե մարմինների ղեկավարները եւ թե կոռուպցիայի դեմ պայքարող իրավապահները պետք է հանրային հաշվետվություն ներկայացնեն այդ ցուցանիշների դինամիկայի հետ կապված։ Չէ, լուրջ, եթե այս ամեն ինչը իրոք արվի, ես անձամբ պատրաստ եմ կառավարությանը տանել գործի տուն բերել իմ մեքենայով, թող կրճատեն այդ ծառայողական մեքենաները։ Օքեյ, քո մեքենան ոչոք չի ուզին նստել։ Դե եթե կրճատեն ծառայողական մեքենաները, ես թվում կուզենան արդեն։ Իսկ եթե լինեն անբարեխիղճ պաշտոնյաներ։ Հա, չլսող ու շռալությունները չկրճատող պաշտոնյաներ։ Վատ հարացող կամ ամփոփող վիճակի պարագայում
մենք հետևություններ կանենք այդ թվում նաև կադրային հարցերում։ Կառավարության ղեկավարն անհրաժեշտ է համարում անցնել կոշտ մեխանիզմների, որոնք կբացառեն հանրային պաշտոն զբաղեցնող անձանց և նրանց հետ փող կապակցված ազգականների մասնակցությունը պետական գնումներին և պետական միջոցներով իրականացվող ծրագրերին։ Ընդդիր, մենք հենց հիմա կուղարկենք մեր առաջարկությունների ցուցակը, թե ում կարելի է կադրային տեսանկյունից փոխել։ Okay, կյանքը տեսականորեն ոնց որ թե դզում ա բարեկամներ։ Հայ, մի հատ առաջարկություն էլ Կարլը ուներ։ Հա։ Բայց ինչի՞ Կարլ, շատ նորմալ աշխատում ա տիկինը։ Վերջին երկու տարիներին բազմիցս բախվել եմ հանրային քննադատության, թե պետությունը չի պայքարում ձևավորած մենաշնորների դեմ։ Պարոն վարչապետ, տենց քննադատություն չէ, այդ ուղղակի մենք ծր նկատում ասում ենք, էլի խոսքի մեջ ասում, խոսում ենք։ Հա, զուտ որ նկատել ենք, դե ասում ենք, էլի։ Բայց հիմա ինչ, էլ մենաշնոր չի լինելու, հա։ Cancel ենք անում դա։ Կառավարության ղեկավարը էկոնոմիկայի նախարարին հանձնարարեց 3 շաբաթվա ընթացքում վերլուծել Հայաստանում առկա մենաշնորները, դրանց ազդեցությունը մրցակցային պայմանների վրա եւ առաջարկել արդյունավետ լուծումներ։ Վստահեցնում եմ, որ այս հարցում բացի տնտեսական նպատակահարմարությունից մենք որևէ այլ չափորիչով չենք առաջնորդվելու։ Ես կմեռնեմ հիմա, ես ուղղակի կմեռնեմ, նարեկ, ուրախությունից։ Կարող եմ իմ 5 սցենարներից ինչ-որ մեկն են վերցրել ու հիմա ոնց որ sense կարդում ու կատարում եմ։ Դա կամ դա կամ ուղղակի իրոք ազդել են հաղորդումները կառավարության վրա, իսկ կոնկրետ բաներ տեսնելու ենք, թե տենց ընդհանուր հայեցակարգոտ մոտեցումներ են լինելու այս հարցում։ Կոնկրետություն։ Այսուհետև բարբերաբար խոսելու ենք կատարված քայլերի մասին եւ գնահատելու ենք միայն դրանց շատ կոնկրետ արդյունքները։ Վախ, վախ, գիտեք ինչքան ենք մենք երազել այս պահի մասին, այդ որ կոռուպցիան ասես լրի վերանա։ Աստալավիստա կոռուպցիա։ Գրկվես դու կարմիր գրքում։ Իշխող հանրապետական խմբակցության ղեկավարին հարցրեցինք, թե ինչ է նշանակում ավելի զգոն լինել, այսինքն պաշտոնյաներն այլևս կոռուպցիայով չեն զբաղվելու։ Կոռուպցիան եղել է մարդկության հետ, եկել է մարդկության հետ եւ մարդկության հետ է պետք է վերանա։ Հոբ, չէ, էս արդեն այդքան ուսադրող չի։ Բայց հա, կոռուպցիան չի կարող ամբողջությամբ վերանա։ Հա, այդ հասկանում եք, դե բայց գոնե այնքան էս փոքրանա, մտնի ներս, էս փոքրիկ էս բան դառնա, որ փողոցում մեկը հանդիպի ասի, վայ կոռուպցիա կոր, էս ոնց էս հյուծվել, էս ոնց էս մտել, լսի։ Այ հենց տենց հուսով ենք տեսնել կոռուպցիային։ Մնացեք մեզ հետ։ Սկանդալ Եվրատեսիլում, Իվետ Ամուկուչյանը ծածանեց Արցախի դրոշը։ Ու դե իհարկե դուզիկ հարևաններին դա դուր չեկավ, սկսեցին էլի նվնվալ, մի քանի շվեդական թերթեր միացան այդ նվնվոցին։ Ոմանք արգելված էր Արցախի դրոշը ծածանելը։ Եվրոպայում պետք է արգելեն ինչ որ դրոշ ծածանել, հա, խոսքի ազատության ու ժողովրդավարության ջատագով Եվրոպայում պետք է արգելեն դրոշ։ Դե հա։ Նո հա, սկզբից արգելեցին, հա։ Եվրատեսիլ երկի միջազգային մրցույթի կազմակերպիչները հրապարակել էին իրենց այսպես կոչված դրոշների քաղաքականությունը, որով արգելվում էր Եվրատեսիլյան դահլիճ տանել որոշ դրոշներ։ Արգելված դրոշների ցանկում էր հայտնվել նաև Արցախի Հանրապետության դրոշը, նրանք պատճառաբանել էին, արգելքը տարածվում է քաղաքական, կրոնական եւ առևտրային քարոզ պարունակող ու վիճելի տարածքների դրոշների վրա։ Բայց հետո արգելքը հանեցին։ Խոսքի ազատության ու ժողովրդավարության ցիտադելը դարձի եկավ։ Դե հա, էլի, ոնց էր ուշ լինի, նուշ լինի։ Բողոքարկումներից հետո Եվրոպական հեռարձակողների միությունը կրկին հայտարարություն տարածեց։ Մրցույթի դրոշների քաղաքականությունը փոխվել է ու ներողություն խնդրեց այն մարդկանցից, որոնց վիրավորել էր նախկին որոշումը։ Հիմա ամենակարևոր մասը. ասուլիսին դե իհարկե լրագրողները չդիմացան ու սկսեցին հարց ու փորձ անել մեր Իվետային, ինչի այդ դրոշը ցույց տվել։ Շվեդ լրագրող Կարլսոն Յոհանսոնը հնչեցեց հարցը։ Լուրջ Կարլսոն էր անունը։ Հա, Կարլսոն իրենց ոնց Արմենն է, էլի։ Իսկ օրինակ Սերգեյ Զիգֆրիդնա Կիսաեզրափակիչ փուլից հետո ասուլիսի ժամանակ շվեդ լրագրողը Իվետային հարցրել է, թե ինչու է նա ծածանել Եվրոպայում ամենաքննարկվող դրոշը։ Խաղաղության ժեստ էր, նշել է Իվետան։ Հայաստանը միայն խաղաղության է ձգտում իր սահմաններին։ Ահա թե ինչու եմ ներկայացնում այս երգը։ Դրա միջոցով ուզում եմ սիրո ալիքը տարածել ամենուրեք։ Ես ծնվել եմ Գերմանիայում, բայց ես հայ եմ եւ միայն խաղաղություն եմ ցանկանում։ Այդ պատճառով էլ բարձրացրեցի այն, որպեսզի մարդիկ կենտրոնանան դրոշի եւ խաղաղության վրա։ Բա Ադրբեջանի մասնակից ինչ արեց։ Լսի, զարմանալիորեն սուսուփուս էր։ Իրանց ի՞նչ չէր ես։ Ես չեմ ուզում մեկնաբանել, սա երկի մրցույթ է։ Իրանցից չէր, ոչ մի անգամ համը չհանեցին։ Չէ, իհարկե հանեցին, որտեվ ասուլիսի սրահում տեղադրված է ռազմավարական նշանակության լրագրող, որը անգիր էր արել Բաքվի դիրքորոշումը, ու ինչ որ պահի կանգնեց ու սկսեց արտասանել այդ դիրքորոշումը։
Ադրբեջանցի լրագրողը փորձել է քաղաքականացնել մրցույթը ու հարց տալու փոխարեն ներկայացրել է Արցախի մասին Բաքվի պաշտոնական տեսակետը։ Ասուլիսավարը մի քանի անգամ դիտողություն է արել, ընդգծելով, որ Եվրատեսիլը քաղաքական հարթակ չէ։ Լավ, դե սա մի կողմ, բայց մեր շանսերը բարձր են, չէ՞։ Իհարկե բարձր են։ Ժյուրիի ռուս ներկայացուցիչը արդեն ասել է, որ մեր կողմն է քվարկելու։ Ո՞վ է որ։ Անաստասիա Ստոցկայան։ Նա նկարահանել էր ժյուրիի աշխատանքը ու մեկնաբանել Նիդերլանդների և Հայաստանի ներկայացուցիչների ելույթը։ Ստոցկայան ասել էր, որ կքվյարկի Հայաստանի օգտին։ Իմ ամուսինը հայ է, ես հայերի կողմից եմ։ Շատ լավ, մի ձայն արդեն ունենք ժյուրիից։ Լսի, բայց տենց կարելի է, որ ժյուրիի անդամը նախորդ ասի ու՞մ է քվյարկելու։ Ու ասում է, որ քվյարկելու է մեզ, որովհետև ամուսինը հայ է։ Հա, ու նկարանում է ժյուրիի աշխատանքը։ Դե երևի կարելի է, հո կատարյալ ապուշ չի, որ առանց թույլատվության տենց բան անի։ Դա քվյարկության կանոնների խախտում է։ Ստոցկայայի ձայնը չի հաշվել ու նա հեռացվել է ժյուրիի կազմից։ Ինչի, ինչի չէր կարելի ուղղակի մի քանի օր սուս մնալ։ Այդ ձայնը ուղղակի տալ մեզ, հետո նոր այսպես հայտարարվել, «Պաչիմու, Նաստիա, պաչիմու»։ Միշտ մոտիկներն են, ասած բռնում ու քաշում։ Իսկ ո՞վ է դրա ամուսինը, չնի Կիրկորովնա։ Չէ, բաժանվել են, ուրիշ հայա։ Ընկեր ջան, կլինի մյուս անգամ քվյարկությունից առաջ կնոջը ձերքից վեկալ այդ հեռախոսը։ Երկչուհին ներողություն է խնդրել Հայաստանի ու Նիդերլանդների ներկայացուցիչներից, նշելով, որ չի ցանկացել այս քայլով վնասել նրանց։ Դե ներողությունով առաջի տեղ չես զբաղացնի, բայց անցնենք առաջ։ Հիշում եք այն ադրբեջանցի աշխարհ, որ համեստ էր ու չէր ուզում հարցը քաղաքականացնել, բայց իմացաք, վերջը քաղաքականացրեց։ Լրագրողներից մեկը խնդրեց նրան որևէ երգ երգել։ Ես կերկեմ ադրբեջանական ժողովրդական երգ, Սարի Գելին։ Saçınucun her mesler gülü sulu. Պտի տխուրա, երբ նույնիսկ քո ժողովրդական երգն է գողացած։ Սարի Գելին չի, Սարի աղջիկն է։ Մի հատ Անդրե ջան, էլի մի հատ քո ինչ-ինչ լավերից, էլի մեր ժողովրդական երգը։ Եղնիկ է ընդհանրապես, ինչի մենակ Անդրեն։ Մի հատ բոլորով։ Գնաց ուրիշին առա, ահներդ մեռնի, Սարի աղջիկ, օյ-օյ, Սարի աղջիկ, օյ-օյ, քար սիրտ աղջիկ, օյ-օյ, խոսքով պարզ է, չէ՞, Սարի աղջկա պահը։ Մենք այսօր Իվետային մաղթում ենք հաղթանակ ու ինչ ես միշտ թարսնամ ես պայերին վրես։ Օքեյ, այսօր կարելի է, այսօր է օրնա։ It's taking over me. Օքեյ, մի խոսքով Սպյուրք ջան, Facebook-ում կիսվելը, ինչ որ լավ ստատուսներ գրելը շատ լավ է, բայց այսօր չենք մոռանում նաև քվյարկել։ Մնացեք մեզ հետ։ Բարեկամներ, ինչպես գիտեք, այս օրերին Երևան պետք է գան եվրոպացի ռևիզորներ։ Ալանն ու փոքրիկ Ջուզեպեն։ Այդքան փոքր չի դեպ Ջուզեպեն, արդեն աղին մեծացել է։ Լավ, միջինչ ապսերի Ջուզեպեն, դա չի կարևորը, կարևորը փոքրիկ Կարլը գնացել է ու փորձել է մարդկանց զգուշացնել, որ մի քիչ զգոն լինեն, զգուշ լինեն այդ օրերին։ Տեսնենք ինչ է ստացվել Կարլիտոյի մոտ։ Դիտեք Կարլոտաժը։ Եվրոպայից ստուգողներ են եկե։ Խնդրում եմ էլի աշխատեք քաղաքում քայլելու ճպտացեք, հա։ Ճպտացեք, ինչ որ տոնական շորեր հագեք, կարակ։ Փորձենք հիմա ճպտանք մի հատ, փորձանենք։ Ինան։ Դուք էլ հա փորձեք։ Որ փողոցով քայլեն, տենան մենք երջանիկ ենք էլի։ Հա։ Ճպտացեք, այսինքն։ Ես նոր մտածում եմ, ես երջանիկ եմ, որ քայլում եմ իմ ես հարար քաղաքում։ Իհարկե։ Ձեր ո՞նց է։ Ալբերտ։ Ալբերտ։ Ես Երևանում ապրում եմ 70 տարի։ 91 տարեկան եմ։ 91։ Այո։ Ես ասած այդքան չէի տա։ Հայրենական պատվերի մասնակից եմ։ Աշխատել եմ ցեխի պետ, հայելեկտրոն։ Մեր տնօրենները մեզ ստիպում էին ամառ, ձմեր
Galuste capel, e penjaka. Amar vashokin. În vaktele în hai Evropai este gogner gali. Galuse. Пожалуйста, улыбайтесь почаще, да? Вот так? Хорошо. Теперь можно нам внимательно. Мы наблюдаем за этим, тоже будем наблюдать. Да, улыбайтесь. Ну, улыбаться, если очень все хорошо. Улыбайтесь. Но есть и минусы тоже. Եվրոպայից ցուցողներն եկե Հայաստան։ Գիտեք չէ՞ ինչ է նշանակում։ Ինչ է նշանակում։ Պետք է շատ ժպտանք ու գունավոր շորեր հագնենք։ Կողում եմ դրան։ Բայց ինչի՞ ուժ։ Եթե մարդը չի կարող ժպտալ այդ պահին, եվրոպացու համար պիտի ժպտանք։ Դե հասկ, շատ կարևոր է դա։ Դե եթե շատ կարևոր է հանուն հանուն երկրի կը ժպտան իհարկե ժպտան իհարկե ժպտանք ատանները ատանես ինչ որ գունավոր sense շորեր հագնենք էլի փորիկներով բանով տես բանտիկ անենք մազերը կնի տես ինչի՞ ձեզ թված որ ես ձեր աչկերով ձեր ճաշակով պիտի հագնվեմ եվրոպացին մեր ուզածով է հագնվում երջանիկ ենք չէ դե սկսում ենք բոլորը ժպտալ Ու գունավոր շորն են դե ունեք արդեն։ Հա։ Ես չփոխե։ Սրանով քայլեք այս երկու օրը։ Հա։ Որ բոլորը տեսնան, որ մենք սենց լավ ազգենք։ Հա, բարի, բարի։ Շատ բարի։ Ա, մենք շնորհակալ ենք обстановкой и за Европой тоже։ Իսկ մենք այսօր ունենք վիդեո մնացներ։ Ինչ ասեմ, մարդ ենք, իդեալական չենք, սխալեր ենք թույլ տալիս անում։ Միաժամանակ սոցիալապես պատասխանատու մարդիկ ենք, այնպես որ ժամանակի ընթացքում փորձում ենք պատասխանել այդ մունատներին։ Գնաց։ Ուրեմն, 1000 տարի մնար, ինձ պետք չէր ձեր բաժակը, տղեկ։ Գոհեք, այս էիք ուզում։ Ինչի՞ դու սփոքրես ես նորից։ Դե ուղղակի չար ու նախանց հետ կարիտող էր, հանգիստ, սյո։ Դե պետք չէ, բան չի՞ դես վիդեոյա ուղարկել։ Հա։ Ուղղակի մայրս կոտրել անկերուհուս նվիրածը ու ես մնացել եմ անբաժակ։ Դե կարծում եմ ձեր մեջ չարը խափանվեց։ Այո, հաշվի առնելով որ 1000 տարի պետք չէր մեգաբաժակը, ացնենք առաջ այս երեխուն էլ հավայի լացացրեցիք։ Ողջույններս, հարգելի Արմկոմեդի Սերգեյ և Նարեկ։ Ես նկատեցի Արմկոմեդի 454-րդ համարում, որ Սերգեյ օգտագործում է մի արտահայտություն, որը հայերենում Գիրա ճիշտ չէ։ Այս ուրիշ, այստեղ երևում է հարգանք ու գնահատանք ու վերաբերմունք։ Այո, այո, բայց չեմ կարծում, որ ես կարող եմ ասել մի արտահայտություն, որը հայերենում ճիշտ չէ։ Գուցե չափազանց ինդիվիդուալ է։ Դե տեսնենք այդ որնա։ Դա անգլերենից պատճենված կառույց է։ Արտահայտությունը հետևյալն է. Ես ինձ բռնեցի այն մտքի վրա, որ Գիտեք, ես նոր բռնեցի ինձ այն մտքի վրա, որ ես չգիտեմ ով է Իռլանդիայի նախագահը։ Իմ փոքրիկ բարեկամ, բանն այն է, որ այս արտահայտությունը անգլերենն է պատճենել ինձանից։ Լուրջ է դեր քո արտահայտությունը։ Բացի դրանից, հենց փոխառություններն են հարստացնում լեզուն։ Մի խոսքով Սերգեյ չի ընդունում այդ փաստարկը։ Ավաղ քնարիկ ջան, կրկին փորձիր։ Անունը որտեղ ես գիտեիր։ Ուսանողս էր։ Հիմա կարող է քննություններին կտրես բան, հա։ Ինձ ինչի՞ տեղ ես դրել, չէ՞։ Արդեն դուրս եմ թողել։ Ողջույն, Արմկոմեդի տղաներ։ Ես Նաթելան եմ։ Նաթելա ջան, շատ վատ է լսվում։ Ախր տենց հերվից չեն նկարում հեռախոսով։ Իրա ոնը որտեղից իմացար, էլի ուսանողը տա։ Չէ, ասես բարև ձեզ, ես Նաթելան եմ։ Բաս, ես լավ չի լսվում։ Մի անգամից ենթադրել սխալը ասենք, էլի։ Ուղղակի սենց բաժանումները Հոյդայի սրտով են։ Լավ, մի հատ վերադառնանք էլեկտրոէներգիայի նախարարին, էլի։ Հա, փորձենք տեսնել նրան առնվազն 76 խոսափողով շր։ Այնպես որ մեգաբաժակը ստանամ։ Պա, հենց բաժակը ստանալուն հասավ, ձայնը միանգամից լավ լսվում է։ Դե մի բան ասա։ Հա, էլեկտրոէներգիայի նախարար, դա սխալ չի, դա լեզվավոճական լուծում է։ Վաչեր, բայց տենց չի կարելի։ Լավ, եթե հենց Նաթելան է գտել սխալը, ապա կարելի է մտածել բաժակը տալու մասին։ Ինչ կեղտոտն ես, բայց Իդեպ սխալը գտել էր քույրս, բայց քանի որ մեջների համարձակը ես եմ ստանալու բաժակը։ Sorry, հաջորդ մունաթը։ Գրել էիք, որ
Erdoğan-ը նույնտեղից ստացել է պատվավոր տիեզերագնացի եւ Սուզանավի կոչում, բայց Սուզանավի կոչում չի կարող լինել, կամ Սուզանավորթի կամ Սուզանավի նավաստի կոչում կարող է լինել։ Այնպես որ ստանա մի մեգաբաժակը։ Նախ կարծում եմ բոլորս հասկանում ենք, որ հերախոսի բռնելու դիրքը արդեն անհնարին է դարձնում մեգաբաժակի հանձնումը։ Ինչքան կարող ենք փորձել այդ մշակույթը ստեղծել։ Այդ հերախոսը այսպես պահեք, էլի։ Ու երկրորդը ես չեմ շփոթվել, հենց Սուզանավ է ուզում ասել, Ժող ջան։ Եվ վերջին Մունաթը։ Մունաթը շատ օրեր։ Բաներ ինքը անգլերեն մի քիչ գիտեր ու որտեքսը գիտեր, ոնց որ պատասխանը վրա պատվավոր դիպլոմի կոչումը։ Լուսի ջազվեց ախմում խեղճը։ Օ՜, Լուսի, ամոթ հա բաժակ չտան։ Հա, մենակ թե լավ Մունաթ ուղարկած լինի։ Պատվավոր դիպլոմի կոչում։ Պատվավոր դոկտորի կոչում եւի։ Պատվավոր դիպլոմի կոչում, ասացիր։ Այդ ես չէդ քո ձայներ, ընդհանրապես այսօր քո բենեֆիսն է։ Լավ, առանց վիդեոյի հիմա հնարավոր չի ասել ամեն դեպքում։ Հիմա ի՞նչ, մեգաբաժակ եք ուզում։ Հա, պետք է։ Հա, մեգաբաժակը կպա, նորմալ մեկ էլ մեգա ցիֆան ինչ որ դից անեք։ Այսպես կնա։ Մեգա ցիֆալ, այդ որն է։ Չի հասկացվում։ Բայց բաժակ ամեն դեպքում կտանք։ Իրոք Նարեկը սխալը ընդունեց, այնպես որ դուք էլ Նաթելա համեցեք Անաստաս 37.641։ Հա, իրականում դուք էլ եք ստացել մեգա բաժակ։ Մնացեք մեզ հետ։ Հոպ, ամենակարևոր Մունաթը մոռացանք։ Որը։ Իվետա Մուկուչյանի Մունաթը։ Արա։ Սիրելի բարեկամներ, մենք մոռացել ենք, որ եւս մեկ Մունաթ ունենք։ Այս մեկը վիդեո Մունաթ չի, գրա ստատուսա Մունաթ է, բայց քանի որ մեր քաղցր Իվետա Մուկուչյանն է այն հղել, պետք է լսենք։ Առաջին կիսաեզրափակիչը մայիսի 10-ին է, սիրելի տղաներ։ Այո բարեկամներ, Իվետա Մուկուչյանը անձամբ գրել է մեր Facebook-յան էջում, բայց ընդ է գրած է տղաներ, սիրելի տղաներ չկար։ Դե ընդհանրվում է, էլի, որսես որ գրում են, ոնց որ սիրելին ընդհանրվում է։ Ու եւս մեկ տող կա։ Սիրելի Սերգեյ, ված չի ստացվում։ Ափսոս, մենք արդեն Շվեդիայում ենք։ Սիրելի Սերգեյ չգրած, ուղղակի գրած էր Սերգեյ, բայց արտասանությունը հոտենց էր։ Բայց իրան գրածա որ Շվեդիայում են արդեն, դու Երևանում ես։ Մի խոսքով Իվետա ջան, մենք ընդունում ենք ձեր Մունաթը եւ պատրաստ ենք տալ այս հրաշք բաժակը։ Ու պիտի գալ։ Մենք կարող ենք ուղարկել Շվեդիա Սերգեյի հետ։ Այո։ Բարեկամներ, այսօրվա Arm Comedy-ն կարծես թե այսքանն էր։ Վիդեոբոց վերջում։ Ազգի մեծերը այսպեսի այդ տերմին ունեն, էլի բարբարով, եթե մի քիչ բզբզակ ամեն ինչ նորմալ կլինի, կարծում եմ կոնսենսուս մենք կունենանք։ Իսկ Իվետա Մուկուչյանի արտաքին տեսքի համար ուզում ենք շնորհակալություն հայտնել Մելանիա Ազիզյանին։ Այսինքն իր հարազատ քուրն է անում այդ արտաքին տեսքի պահերը։ Հա, գիտեմ, բայց ես ուզում շնորհակալություն հայտնել Մելանիա Ազիզյանին։ Մելանիա Ազիզյան գեղեց, բայց ի՞նչ կապ ունի Իվետա Մուկուչյանը։ Դե հիմա ոնց որ Մելանիա Ազիզյանն է իմ համար ավելի կարևոր։